Մեզ մոտ ցրտ է լավ։ Արդեն օրը ցերեկով էլ երկար թևերով է։ Ջան։ Ալեքս, ուր ես գնում։ Դու պատրաստ ես դպրոց գնալուն։ Բացարձակ պատրաստ չի, որովհետև բաներ կան, որ պատվիրել ենք։ Մենք դեռ Prime-ը չունենք։ Բելգիայում մենք ունեինք Prime։ Amazon-ից Prime-ով էինք օգտվում, տեղում պատվիրում էինք, գալիս էր։ Հոլանդական, Բելգիան չունի դե Amazon, կամ ֆրանսիականով, դե եվրոպական որից նայում էինք, հոլանդական էր, եթե չեմ սխալվում, մեր Prime-ը, տեղափոխել չի լինում։ Այնտեղ նա փակել ենք, ստեղ պետքա բացենք։ Բացելու համար հարկավոր է քարտ նորից։ Մի խոսքով, բան ենք անում, սովորական ենք պատվիրում ու սենց բան ենք, մի շաբաթ տևում ա գալու։ Դպրոցի համար ենք բաներ պատվիրել, բան ուշ են գալու։ Բայց իրա ունեցածով կգնա, ինչը որ չլինի, կտեսնենք ոնց կլինի։ Հələ որ այդ պատվերների հետ, ժողովուրդ, չենք հարմարվել այստեղ, արդեն 10 օր այստեղ ենք, բայց պատվերները մեր մոտ չի կազմակերպվել։ Չգիտեմ, մենք ենք մի քիչ այդ գործից վատ։ Ես երեկ ամբողջ օրը, մի ամբողջ առավոտ անց եմ կացրել համակարգչի մոտ, ինչ-որ բաներ էի նայում, վերջում ոչ մի բան չեմ գնել։ Թե սովորությունն է, թե սովորությունն է, թե ինչա, չեմ կարող ասել, հələ որ պատվերներին չեմ բանանում օնլայն։ Հա, տեսնեմ Ալեքսս ինչ է ասում ու շարունակենք։ Գնում ենք Ջեսի մոտ, մի քանի բան ա մոռացել, էդ ենք տանում։ Հետո տեսնենք ինչ կանենք, էլի, մայր և որդի։ Հենց նոր հիշեցի, նաև միկրոֆոնս չեմ կպցրել։ Ասում էիք, որ ձայնս լավ չի լսվում, միկրոֆոն, հենց նոր հիշեցի, որ միկրոֆոնը մտքիս էր, որ կպցնեմ դուրս գալուց առաջ ու մոռացա։ Ներող գտնվեք, եթե չգիտեմ։ Հուսով այսօր լավ կլսվի, որովհետև ամեն դեպքում այն մեկը մեքենայի մեջ է, մեքենայի մեջ ա վատ լսվել։ Հիմա պետքա որ լավ լսվի։ Այս բալկոնը շատ-շատ եմ սիրում, հենց այստեղ էս մրգերը նայեք, լիքը կա այս ջակֆրուտ, հա։ Ինչ ես անում։ Ինչ պտուղ ունեն ջակֆրուտի ստեղ։ Ահա որ սիրուն է։ Այստեղ ամուսնյակին ասում ենք ցտեսություն։ Bye honey, քեզ լավ օր, կյանք։ Գնացինք մենք։ Ավտոբուս ենք նստել տեղական, ժողովուրդ։ Բավականին արագ են գնում, բայց շատ հեռու չենք գնալու, ընդամենը մի կանգառ ենք գնալու, մեկ կամ երկու կանգառ, այստեղ հենց այս մարդուն կարող ես վճարել, ինքը մի հատ վարորդ ա լինում, մի հատ էլ վճարման համար, վճարել եմ 23 ռուպի, ու գնում ենք, հետնամասում տղամարդիկ են նստած, առջևի հատվածում կանայք, այս նորակառույցն է։ Ուղղակի ավտոբուսի պատուհաններն էս կեղտոտ են, որ էլ ասելու չի։ Ինչի տաքսի չեմ կանչել ես կամ, որովհետև էլի ինտերնետի խնդիրն է, իմ քարտի խնդիրը, դեռ ես քարտ չունեմ։ Միակ իմ համար, եթե ուզում եմ ինչ-որ միտեղ գնամ, ավտոբուսն է այս պահի դրությամբ, որովհետև ավտոբուսը կկանգնի կանգառում, կարող եմ նստել, իջնել, բարձրանալ ու հեռու չի, դրա համար տարածքում ա, կկողմնորոշվեմ։ Ընդհանուր առմամբ կեղտոտ ավտոբուս է, չես ասի, որ մաքուր ավտոբուս է ու շատ արագ են գնում, պետք է ասենց ոնց որ թռիչք գործես ներս։ Կանգնում է, չի սպասում հանգիստ, ոնց որ նստեն, արագ-արագ պետք է նստես, արագ-արագ իջնես։ Քանի որ մարդիկ իրանց տոմսերը գցում են գետնին, ասենց տարածքում թռվռում են։ Այս Հնդկաստանի փողոցներն եմ ձեզ ցույց տալիս, ժողովուրդ։ Մեր հատվածի, էլ Հնդկաստան ասելով մեծ հասկացություն է, այստեղ անձրևներ են, այստեղ մրգեր են սենց փողոցի վրա վաճառում, բայց գնանք այս կողմը, խանութ կա, խանութից գնումները կանենք։ Մի բան ասեմ, ճաշի հոտ ա գալիս սաղ տեղերից։ Այս երևի այստեղից ա, հա։ Ուտելու տեղ ա։ Ժամը 11-ի 12 ժամն ա, օլա։ Իրանց ուտելու ժամն ա։ Հնդիկներ կան, որ չինացու են նման, մի տեսակ չինացու նման աչքեր ունեն։ Ոնց ա։ գնում ենք, ստեղ էս մարդ ինչի ա եկել սենց կանգնել ստեղ։ Արի հələ բան։ Էսա։ Չէ։ Այս Village Market հա։ Մամային կասես ինչ որ ուզես։ Ջան, արի սրանց վերցնենք մի հատ։ Ստեղ տարբեր գների մանգոներ ունեն, ես չեմ հասկանում ինչն է տարբերությունը։ Մանգո ա, բալես չես ուզում, դու սիրում ես մանգո։ Սրանք 129, սրանք 49։ Այս մեկը ինչքան ա, 139։ Մի հատ ընտրենք, ժողովուրդ, եկեք։ Ես ես հետո գները կասեմ։ Ստեղ ուրիշ գներ էլ կան։ Բայց այդ շատ հասած է։ Բայց ես 129-ից երևի վերցնեմ, մի հատ է 49-ից։ Հետո տեսնենք որն ա տարբերությունը։ Դրանցից ես ուզում, վարունգները մի տեսակ, երևի, բայց այս տեսակ են վարունգները, չգիտեմ, սենց սորտ ա էլի երևի։ Վերցնենք երկու հատ։ Տեսակ լղկածոտ ոնց որ լինի, ինչքան ա, 54 կիլոն։ Պամիդորն է դուրս չի գալիս, չեմ վերցնի պամիդոր երևի, մենակ։ Ստեղ dry coconut կուտը, ջանի, մեկ էլ էս jaggery ball, ոնց են օգտագործում, էս սրանք սաղ պետք է հարցնեմ մեր Հասմիկից։ And how you use this? How you use this? In cooking? Էս շաքարը։ How you use it? You eat it like this or? Սրանք դառը բաներ են, էս սրանք գիտեմ, շաքար ունեցող, էս չգիտեմ ինչ ա, կանդրոլա, չգիտեմ ինչի ժամանակ են օգտագործում, էս էլ ինչ որ սենց ինչ որ բան ա։ Բանան եկեք վերցնենք, անմեղ մրգեր են, ինչ որ ճանաչում են։ Corn կուտես, բալես։ Էս pineapple-ը լավն ա, որ վերցնեմ։ 45 արժե, չգիտեմ կիլոն ա թե հատն ա։ Վերցրու, բալես, վերցրու, լույս ես։ 25 արժի, արի էլի վերցնենք, բայց լավն ես ընտրել, ալ նոր տեսնեմ լավն ես ընտրել։ Հուսամ, որ արի էլի վերցնենք, հա, մի հատ է հերիք չի։ Էս մեջտեղին է լավը չէր, սպասի, բալես, տեսնենք որն ա լավը, լավը վերցնենք։ Էս ոնց որ թե լավն ա։ Էդի վատ է, չի, բալես, էդ լավն էր ընտրել։ Հա, էս թափելու ենք, մեջի այս սերմերը պիտի լավը լինեն։ Էսի լավն էր, լույս ես։ Հա, օ։ Հա, ջանի, էս էլ ա լավ երևի։ Լավ է, լավ, էս վերցրու, էս մեկը լավն է։ Խնձոր կուտես, Ալեքս, խաղող ունեն, խաղող ա կարելի վերցնել։ Համ էլ երեխան հետը դպրոց կտանի։ Էս իրանց էս գուավան ա, 135 արժի, 189։ Էդ իրանց մրգերին ա։ Էդ իրան խնձոր կուտես, Ալեք, խնձորը Թուրքի, Թուրքիայից ա բերվում։ 239։ Էս ա։ Հա, էդի watermelon ա։ Իսկ սրանից կուզես, 55 արժի dragon fruit-ը։ What is this? Dragon fruit, չես հիշում։ Ոնց որ կիվի լինի, բայց Watermelon. ավելի քիչ համով։ Watermelon-ը այդ չգիտեմ, բայց ոնց ենք տանելու, Ալեքս, ես ու դու այդ երկուսը։ I'm going to have a watermelon, okay? Արդեն տանն ենք։ Blue drink, բայց գիտես չէ, մեջը սպիտակ չի, ջերմուկ ա էս ուղղակի։ Ասում ա, blue drink եմ ուզում, blue drink եմ ուզում, խանդում էր ասում։ Ասացի, որ ջերմուկ ա, պապա, բայց մեկը ասեց, ուզում եմ, ուզում եմ։ Մի խոսքով, ջերմուկ։ Այստեղ մանգո ենք վերցրել, երկու տեսակի, մեկը կիլոն 49 ռուպի էր, մյուսը 129 ռուպի։ Տեսնեմ, որ ինչն է տարբերությունը։ Երկուսից վերցրել ենք։ Այ այսօր ավելի ուրախ եմ, որովհետև ոնց որ դուրս եկա, խանութ գնացի, ինչ որ մի բան արեցի ես։ Տարածքից դուրս եկա։ Այս մեկը 129 էր, ոնց որ թե այն երկուսը 49-ից էր։ Ինչ ես ուզում, Լուիս։ Ընդհանուր ոնց որ թե գները ցույց տվեցի, շատ բան չվերցրի, որովհետև չէի կարող բերել, իմ հնարավորության սահմաններում վերցրի, բայց էլ ինչ որ Up here. Okay, բալես։ Այստեղ վարունգ եմ վերցրել, վարունգները ասեցի այնտեղ էլ տեսակ, այս տիպի էր։ Ստեղ էլ որ կտրում են, տեսնում եմ, որ մի քիչ ոնց որ հասած է, բայց երևի դե էս է իրանց մոտ, էս ունեն։ Կուկուրուզները հիմա կեփե, ստեղ սենց մի հատ մանգոյի հյութ է ընտրել Ալեքսի իր համար, սենց նրբերշիկ ենք վերցրել հավի, չգիտեմ ինչքանով է լավը, վատը, ինչն է, ինչ չի, բայց չգիտեմ։ Որ տենց շատ բաներ չունեմ, տենց ինձ ամեն ինչ հարկավոր է, համ համեմունքներ, ինչ որ բան եփելու համար, ոնց որ հարկավոր է մի հատ մեծ գնումներ անել, դրա համար ինձ թվում է հարմար կլինի սա։ Want to be do the other one? Այստեղ մի հատ անանաս, էս կիլոյով էր, որովհետև հետո տարան կշռեցի ոնց որ թե։ Հա, այստեղ սա ինչն ենք վերցրել։ Բանան։ Իսքանին վճարել են 44 ռուպի, հա։ 80 իրանց կոպեկներից 1 կիլո 400 գրամ է։ Հա, էս չգիտեմ ինչ է։ Պեչենիներ։ Ա, էս են պանդա պեչենիներն են, որ դու չես ուտում, Ալեքս։ Դե լավ, ոչինչ։ I got that because look at that. Հա։ The cookie. Ահա, it is a I cookie. need a cookie that tummy pig. I want to know where the Ah, pig. You are underneath it is a pink. You want to know what is the pink. Խաղող եմ վերցրել, հետաքրքիր է ինչպիսին է համը։ Սա կլվանանք։ Այստեղ իրանց իզի պիզի մի քանի բաներ ա ընտրել սենց։ Jelly Mel's Sparkles։ Ժելե կոնֆետ ա ոնց որ։ Այստեղ իր համար չիր ենք վերցրել։ Չամիչ, չիր չամիչ սիրում ա, գիտեք։ Կլվանամ, որպեսզի ուտի dragon fruit։ Հիմնականում մրգեր եմ Mommy, I'm վերցրել։ going to put for that, okay? Հա, this is I'm going to put it right here. Okay. Սենց orange juice։ Այստեղ սենց սրանից ինչ-որ lips։ Ալեքս, էսի շուրթերին են քսում ոնց որ, չգիտեմ ինչ, lips։ Mommy. Orange flavored candy, հա, կոնֆետ ա։ Յոգուրտներ են, Milky Mist, ոնց որ թե այստեղ էս ֆիրման լավ համբավ ունի կարծես թե մանգո, մի քանի համի վերցրել ենք, սենց փոքր չափսերն եմ վերցրել, որովհետև չգիտեմ, էս մեկ ուրիշ ֆիրմա էր, Epigamia, Zero Sugar, սրա վրա sugar չկա սրա մեջ։ Մի հատ մեծ, սենց մի քիչ մեծ մածունն ա, curd է։ Այստեղ այս շաքարը մեզ նվեր տվեցին, շաքարավազը, որ ոնց որ թե երևի գնումները որ շատ էր, այդ տղան բերեց, ասեց, սա նվեր, ասեցի ապրեք շատ։ Եվ էլ ինչ, ու մի հատ էլ սենց սոկ իրա համար։ Այս ընդհանուրին վճարել եմ 1470 քանի, էս չէր, բալես, էս մեր ավտոբուսի կտրոնն ա։ Մի հատ էլ մեծը պիտի լինի։ Չկա թուղթ։ Այ հեսա։ 1476 ռուպի, որ հեսա այստեղ միտեղ կգրեմ, թե ինչքան ա կազմում։ Ես արագ երեխու համար տեսնեմ ինչ ա ուտելու, յոգուրտ, ինչ որ մրգեր։ Դու էդ հավանեցիր, ապրես, բայց ես գիտես ինչն եմ ուզում փորձեմ, մինչև տեղավորեմ այս մածունը իրանց, տեսնեմ ինչ համ ունի մեր մածունին, ինչքանով է նման։ Կուզես դու էլ փորձես։ Մածուն ա, նայ։ Մի հատ ինձ եմ կտալ բերել, մի հատ իրա համար։ Մածունը իմ համար կարևոր բան է։ Ոչինչ ժողովուրդ։ Ոնց որ կտրած կաթ լինի ավելի շատ աղով, մի քիչ աղ են ավելացնում երևի իրանք։ Յոլա կգնանք, բայց դե այն հունական մածունին նման չի։ Մեր մածունին էլ այդքան նման չի։ Մեր մի քիչ ավելի բան ա, գլադկի, առանց այս սրա հատիկները զգացվում են, այն որ կաթը կտրում ես, բան ա, չէ՞, ոնց մի տեսակ հատիկներ ա ունենում, բայց թթվաշությունը տեղն է։ Վատը չի, միրգ բան կարելի է ավելացնել ու ուտել։ Այս սրա համար ուրախ եմ, մածուն ունենք։ Դրանց փորձը, ասում եմ դրանց փորձի։ Համ էլ ուրախ եմ, որ կարելի է բան վերցնել, Գերկուլես։ Mommy, what? Ա, շատ լավն է։ Կարելի է Գերկուլես վերցնել մածունով առավոտները նախաճաշ, ես դա սիրում եմ։ Մի խոսքով նախաճաշ ունեցանք, ժողովուրդ։ Մի քիչ դժվար ա, դժվարանում եմ առայժմ ուտելիքի հարցով, որովհետև կծուին, ճիշտ է, սովորել եմ, բայց մի շաբաթ հետո մի քիչ դժվարանում ես, արդեն ուրիշ բան ես ուզում, անդադ այդ նույնն է չես ուզում, ես էլ որ լավ ա, ուտում ա, Ալեքսն է մի քիչ ոնց որ, դրա համար պետք է արդեն ոնց որ փորձեմ մեր համերին մոտեցնեմ, ինչ որ բաներ պատրաստեմ։ Հա։ Համոզված եմ, ինչպես ինձ, այնպես էլ ձեզանից շատերին հետաքրքիր է, թե կոնկրետ որ ապրանքը ինչ արժի, որովհետև այսպես կարելի է ավելի ճիշտ համեմատական անցկացնել, քան որ ընդհանուր գումարը ասեցի։ Ուրեմն այստեղ նրբերշիկները 500 գրամանոց նրբերշիկներ են, smoke, ծխեցրած հավի նրբերշիկ ա, որը արժեր 365 ռուպի։ Milky, այս 400 գրամանոց Milky Mist ֆիրմայի մածունը 65 ռուպի արժեր, բանանը 32 ռուպի ա եղել կիլոն, հա։ 1 կիլո 400 գրամ ա, վճարել եմ 44 ռուպի 80 իրանց այդ կոպեկներից։ Dragon fruit-ը երկու հատ էր, 55 ռուպի ա կազմել, կշռել են, կշեռքով ա, ուղղակի այստեղից չգիտեմ որն ա, քաշը, սա է, հա, երևի 1 կիլո ա եղել, թե one piece։ Չեմ կարող ասել, ամեն դեպքում 55 ռուպի եմ վճարել, խաղողի համար վճարել եմ 206 ռուպի 96, սենց խաղողը կարծես թե ավելի բարձր գին ունի, քան մնացած մրգերը, խաղողը, խնձորը ավելի իրենց համար ա էկզոտիկ, մանգոն մեկը եղել, էս 129 Պասանո ֆիրման էր, Բանգանապալի 49 ռուպի կիլոն, 49 էլ եկել ա, հա, ոնց որ թե 1 կիլո ա եկել։ Ամեն դեպքում dry grape, չամիչն ա, dry grape 49,90 եմ վճարել, սա 100 գրամ էի ուզել, կիլոն 499 ռուպի էր, bot orange, paper bot orange։ Սա երևի թե 150 միլի, սա խմիչքն ա, խմելիքն ա, ըմպելիքը, Ալեքսի համար որ վերցրել եմ 46 ռուպի արժեր, մանգո ջուս, մանգոյի հյութը, ինչքան էր, քաշով 500 միլի, արժեքը 20 ռուպի ա եղել, վարունգը 38,88 եմ վճարել, sweet corn-ը 50 ռուպի, հատը 25 ռուպի էր, այդ տեսանք այնտեղ, pineapple-ը, անանասը 40 ռուպի 73 ա կազմել, քաշով էր 905 գրամ ա եղել։ Bisleri Club Soda, ջերմուկն էր սա, 19 ռուբի, Էպիգամիա, էս են առանց շաքար յոգուրտներ փոքր, 70 ռուփիա եղել, Milky Mist-ի յոգուրտը 30 ռուփիա եղել, Եղլո Պանդա էս փոքր այս զրթիկը Ալեքսի պեչենին 65 ռուփիա եղել, մանգոյ 100 գրամանոց բաներ են։ Էս մեկը 60 ռուփի, ինչ է էս մեկը, երեք, blueberry, հա։ Ուրեմն հատը 30 ռուփի արժե, այստեղ երկուսի գինն են միանգամից գրել 60 ռուփի։ Չափսով նույնն էր սա և էս Էպիգամիա ֆիրման, բայց սրա գինը ոնց որ թե կրկնակից մի փոքր ավել է, նույնիսկ 70 ռուփի արժի, էս մեկը 30, էս Milky Mist-ը։ Lot Lips Candy, էս կոնֆետներ, 35 ռուփի արժեցել։ Էլի սենց մի հատ փոքր սենց կոնֆետներ էին, 5 ռուփի է սա արժեցել և չոր միրգը սա արժեր 799 ռուփի կիլոյի արժեքներ, 75,91 եմ վճարել։ Հետաքրքիր էր իմանալ ամենի գինը։ Մեկնաբանություններում կարող եք գրել ուրիշ էլ ինչն ա ձեզ հետաքրքիր էստեղից, կոնկրետ Բանգալոր շրջանից, որ ես ձեր հարցերին կարող եմ պատասխանել, մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, ընկերներ, սիրելի բարեկամներ։ Դե առայժմ լավ մնացեք, կհանդիպենք արդեն մեր հաջորդ վլոգում։ Bye bye։